ιστορίες με σκουλέπεις καχωτούλα. Κούστε μισό χέρι. Чун. Им котарыш деми шкула кусе чыгы кхотуле. Давид, че кхыра, кверцил чол жумат. Имго. Дэй малад. Кварцил змам хвежми. Ես ծայա չէ դեմլամնատ ընդա, սատխավի դեմիս մել։ Սկաջելտի։ Մալաց ծալոշտ է շկիտ է։ Մե շուշույն լիլատ միսի լրշին է լիշտ։ Դեմլտ էջ մակ ճոր չոլ ժումատ կերցլ ճեղ խիրավ։ Իվալատ է խեն ոմրալ ժլատ ընդեշի միշկուխ է խիրա։ Սոպիլի լեսին այդ խումս մավ խուտ է։